Da. Բարև ցավը տանեմ, բարև ախպեր ջան։ Լավ եմ, եթե կարելի է այդպես ասել, լավ եմ։ Դու ոնց ես, ընտանիքը ոնց է։ Դե լավ է, լավ է, լավ է։ Չէ, չէ, գալ չեմ կարող, գիտես գործեր կան, բայց հենց մի փոքր ժամանակ ունեցա, հավատա որ կգամ։ Ալիքներ զանգել։ Լավ, կարող ասել չշարունակել, պարզ է։ Ես քո խոսքը շատ եմ հարգում, բայց Ալիքին պիտի պատժեմ ու իմ խոսքը անփոփոխ մնալու։ Դու ինձ համար աղբեր ես, գիտես, ու արի թող սա մեր հարաբերությունների վրա չազդի։ Ալիք, ապացուցում ես, որ քեզ ինչ անում եմ տեղինա, դեռ քիչ է։